Դուք հիմա վիրավորում եք, չի կարելի, գնացեք։ Մի վայրկյան։ Բայց ես երբեք որևիցե չեմ թաքնվել։ Եվ հիմա էլ չեմ պատրաստվում թաքնվելու։ Չեմ ուզում իմ եղբայրների թիկունքում թաքնված լինելու տպավորություն ստեղծել, ոչ էլ որևիցե մեկի հետևում չեմ թաքնվում։ Եկել են իմ հետևից, ես կգնամ։ Եվ առավել ևս կբարձրաձայնեմ, որ տեղի ունեցողը ապօրինություն է։ Ես սպառնալիք չեմ այս երկրի համար, սպառնալիքը կառավարությունում ա նստած։ Հիմնական սպառնալիքը կառավարությունում է նստած։ Ես այս երկրի համար սպառնալիք չեմ եղել, չեմ լինի։ Բայց այն մարդիկ, որոնք այդ խելագարի կամքը կատարում են, եկել են, սպառնում են բռնությամբ, սպառնում են բռնությամբ, ես գնում եմ իրենց հետ և հոգևորականները կհետևեն ինձ։ Այսքան բան։ Ժողովուրդ, հələ մի վայրկյան։ Մի րոպե, դուք։